Հարցը սարգելի գործընկերներ, ինչպես բոլորս գիտենք, աշխարհաստյուր հայությունը եւ Հայաստանի Հանրապետության քաղաքացիները շատ հաճախ իրենց օրվա ապրուստի միջոցները զգալիորեն սեղմելով եւ խնայելով 44-օրյա պատերազմի օրերին ոչինչ չէին խնայում Հայաստան Հանրապետության հիմնադրամում փոխանցումներ կատարելու համար։ Այնինչ հետագայում ըստ մամուլում շրջանառվող նորությունների կասկած եւ հիմնավոր կասկած կար, որ թե բուն հիմնադրամի ծախսային հատվածը եւ թե առավել եւս պետական բյուջե կատարած փոխանցումը անհասկանալի եւ խիստ կասկածելի պայմաններում եւ նպատակներով իրականացվել է շարաշահումներով։ Մամուլում եղան նորություններ, ըստ որոնց իրականացվել են ֆիկտիվ նոր գրանցված ՍՊ-ներով կանխիկացումներ, գնումների մեծ մասը իրականացվել է շրջանցելով նորմալ սովորական ընթացակարգը, ավելին շրջանցելով պաշտպանության նախարարությունը, իսկ գնումների որոշ պարագաներում թե գնման գինը եւ թե առհասարակ գնվող ապրանքատեսակի արդյունավետությունը մեծ կասկածներ էր առաջացնում։ Հայաստան Համահայկական հիմնադրամը պարտավորվել էր իրականացնել աուդիտ եւ ներկայացնել աուդիտի տվյալները, արդյունքները հանրությանը։ Այդ աուդիտի արդյունքները հիմնադրամի կայքում չեն եղել, իսկ իմ գրավոր հարցմանը հիմնադրամը պատասխանեց, որ այդ արդյունքները պիտի հաստատվեն հոգաբարձությունների խորհրդի կողմից եւ նոր հրապարակվեն։ Նշեմ նաեւ, որ աուդիտ իրականացնող կազմակերպությունը չի հանդիսանում հայտնի Big Four-ի անդամ, լոկալ կազմակերպության մասին ենք մենք խոսում, որը նույնպես կարծում եմ, որ խնդիրներ է առաջացնում, բացարձակ կասկածի տակ չդնելով նշված կազմակերպության գործելաոճը կամ համբավը։ Ուստի պատիվ ունեմ, եւ Հայաստան խմբակցությունները նախաձեռնել են քննիչ հանձնաժողովի ստեղծում, որը կուսումնասիրի պետական բյուջե փոխանցման օրինականությունը եւ հաշվի առնելով նաեւ ազգային ժողովի քննիչ հանձնաժողովների գործիքակազմը, հնարավորություն կտա նաեւ ուսումնասիրել առհասարակ ծախսվող գումարների արդյունավետությունը։ Կարծում եմ, որ օդում կախված լուրերի հաստատման պարագայում եւս մեկ անգամ կկոտրվի այն առասպելն ու միֆը, թե այս իշխանությունները ընդամենը ապիկար են, կոռուպցիոներ չեն։ Մենք պնդում ենք դրա հակառակը եւ վստահ ենք, որ հանձնաժողովի աշխատանքների ընթացքում դա եւս մեկ անգամ կապացուցվի։ Եվ ի թողենք ընդհանուր, չէ՞, հարցու պատասխանը։ Հարցում, այո։